իմ սերնդակիցների համար, ովքեր տեսել են այդ ժամանակները, այդ արհավիրքը, իսկ այլ երբերևի դժվար է բնթագրել դեկտեմբերի 12-ին 92 թվականի այդ իրադարձությունը, հիշողությունից երբեք դուրս չկա, կարծում եմ եկող սերունդներն էլ իրենց ավանք սերնդակիցների հայրերի թափած արյունը կարող են գնահատել, դա վերջին հաշվով այդ արյունը թափվեց այս երկրի կայացման, մեր անկախության պահպանման, մեր Արցախի պահպանման, մեր կայացման ինքնահաստատման և ապագան կերտելու համար։ Իմ տարեկիցները հիշում են, որ 92-ի փետրվարից մեր գյուղական տարածքները, իսկ ապրիլից արդեն բունկապան քաղաքը ուժեղ հրետակության էր ենթարկվում, ապա գնալով այդ զենքի տեսակները կարծես թե կատարելագործում են, արդեն սկսեցին ինքնաթիռներով ռմբակոծել քաղաքը և զոհերի ամենամեծ թիվը տվեցինք հենց այդ օրը և զոհեր խաղ բնակության շրջանում միշտ էլ եղել են այդ ժամը, բայց ոչ մի անգամ այդ քանակով չի եղել և պատահական չէ, որ հենց այդ օրը հիշատակի հիշողության օր այդպես ամրագրվեց մեր համակաղակացիների մոտ, կարծում եմ դա իրավունք չունենք մոռանալու, ինչպես և այն տղաներին, ովքեր իրենց կյանքը դրեցին մեր սամանները պահպանելու այդ սուրբ գործին, զոհասեղանին, նույնը նաև այդ խաղաղ բնակիչները, որովհետև առանց, եթե Ղափան քաղաքում այդ խաղաղ բնակիչները չլնեին, ինչպես նաև մեր գյուղերում, ոչ մի երևի զինվոր չէր կարող պահպանել սահմանը, այլապես անիմաստ էր դառնում, ինչ պետք է պահպանես, եթե քո թիկունքին դու չես գոն, քո հարազատի շունչը, և ահա թիկունքի մարդիկ նույնպես փաստորեն իրենց, ասենք, գինը տվեցին այս հաղթանակի համար, շատ մեծ գիներ, տասնյակ մարդկանց կյանքի գիներ, և հենց այս առումով կարծում եմ դա մոռանալ հնարավոր չէ, սա նաև բարոյական մեծ, ասենք, արժեք ունի, որտեղ այսպեսի խոսք ասում են հիշողությունը նաև բարոյական կատեգորիա, և եթե հիշողություն չունեք, ուրեմն նաև բարոյական արժեքներ կրող չէ կարող լինել, իսկ ես կարծում եմ այդ արժեքի կրողները մենք կանք և կլնենք, և տա Աստված երբեք նման իրադարձությունները այլևս չկրկնվեն, և մենք կարանք մենք խաղաղ պայմաններում մեր ստեղծագործ աշխատանքով մեր գոյության իրավունքը, մեր լինելության իրավունքը վերստին հաստատել և առաջընթանալ։ Այսօր դեկտեմբերի 12-ն է, ասել է թե 2012 թվականի 12-րդ ամսի 12-րդ օրը, այսինքն 12-12-12, շատերն այսօրը համարում են արտասովոր և սպասում հրաշքի, իսկ թվերը ոսկի, երիտասարդներն էլ սիրում են ոսկե թվերով հեռախոսահամարներ, մեքենայի պետ համարանիշ բնակարանի համար ու վերջի վերջո ոսկե թվերի համընկնումով հարսանիք ու պսակադրություն։ Եվ քանի որ 21-րդ դարում այլևս թվերի այսպիսի համադրություն չի լինելու, Քաջարանի 14 երիտասարդուհի որոշեցին իրենց ամուսնական երջանկությունը կապել հենց այս թվերի համընկնման հետ, և օրը բարեհաջող համարելով պսակադրության համար զաքսավորվեցին։ Սիրելի նորապսակներ, շնորհավորում եմ ձեզ, բացի այն, որ դուք ձեր փոխադարձ համաձայնությամբ և ցանկությամբ եք ներկայացրել համատեղ դիմումներ, ես համոզված եմ նաև, որ յուրաքանչյուր զույգ, լինի եկեղեցու խորանի առջև, թե պարզապես միմյանց, խոստացել եք լինել իրար հավատարիմ։ Եղեք երջանիկ, եղեք անբաժան, գուցե 12-12-2012-ը թվում է, թե պարզապես գեղեցիկ թվեր են, բայց ես մի առանձին նշանակություն կտամ դրան այն առումով, որ զույգ տարվա, զույգ ամսվա, զույգ օրը գրանցել ամուսնություններ, դա պատահական չէ, նշանակում է, որ զույգը երբեք կենք լինել չի կարող։ Ցանկանում եմ ձեզ քաջ առողջություն, երկար տարիների երջանիկ կյանք, եղեք ուժեղ, որպեսզի կարողանաք աճեցնել ամուր ընտանիքներ, ինչը ամենակարևոր գործոններից մեկն է մեր պետության հզորացման համար։
ունեմ նաև համայնքի ավականում աշխատակազմի և իմ անունից պետի շնորհավոր եմ, համարում եմ, որ 12 թիվը ինքը իր մեջ նաև ամփոփում է բոլորիս սակուսնման ու ձերը և շատ կարևոր է, 100 տարի մեկ է նման կարևորը և բոլորիս մաղթում եմ 100 տարվա կյանք, ճիշտ է պիտի պատվականը նշեց զույգ, բայց ես համարում եմ մեկ կետ, մեկ զույգ, մեկ կետ, ասիկի երեխաները համարեցին, որպես եթե կենտանակ, ապայման երեխաները արկայության պարագայում, կենտանակ, ու զույգանակ և այդ թե շարունակ, շնորհավորում եմ ձեզ սրտած։ Քաջարանի քաղաքապետ Վարդան Գևորքյանը նույնպես որոշեց այս տարվա համայնքի ավականու վերջին նիստն անցկացնել այսօր, որով էլ հաստատեցին համայնքի 2013 թվականի բյուջեի նախագիծը։ Նախ օրակարգի առաջին կետով ավականին հաստատեց ընթացիկ տարվա բյուջեում տեղի գտած փոփոխությունները։ Ավելացնում ենք եկամուտ 13.653.000 դրամ, որից գույքարկի մասով փոխադրամիջոցներ 6.5 միլիոն, քաղաքացիական կառուցման ակտերի գրանցելու համար 50.000 դրամ, համայնքի վարչական տարածքում ինքնական կառուցվածքի շինությունների համար 900.000 դրամ, վարչական տուգանքներ 200.000 դրամ և այլ եկամուտներ 10 միլիոն դրամ։ Համապատասխան եկամուտները բաժանելով ծախսերի, ծախսային մասում ավելացնում ենք աշխատավարձի գծով 4 միլիոն դրամ, սոցիալի գծով 250.000 դրամ, գրասենյական նյութերի 100.000 դրամ, մանկապարտեզի սուբսիդիա ավելացնելով 4.543.000 դրամ, ինչպես նաև սոցիալական հատուպարտություններ 2.000.000 դրամ, ընդհանրապես կազմում է 13.657.000 դրամ։ Ավականու հավանության արժանացավ նաև համայնքի մատուցածառայությունների դիմաց գանձվող վճարների չափ սահմանելու մասին որոշումը։ Սահմանել խմելու ջրի և կեղտաջրի հեռացման միասնական սակագին։ Բնակչության մեկ շնչի համար ամսական 280 դրամ, այս սպառողների համար 1 հորար կուբետրի համար 110 դրամ, գոյուղու սպասարկման համար 10.1 դրամ, աղբանության մեկ շնչի ամսական գումարը 150 դրամ, 1 հորար կուբետր աղբի պարծման և տեղափոխման համար 3000 դրամ, ոչ բնակելի տարածքների վարձակալության 1 քառակուսի մետրի համար 800 դրամ։ Սահմանել, ուրեմն նաև մենք սահմանում ենք ավականների միասին արտոնություններ, խմելու ջրի կերտաջրերի հեռացման աղբանության սակագների գծով զեղչեր, զոհված ազատամարտիկների ընտանիքների համար 100%, ակադեմիական մեջ դժվար պատարի հետևանքով մահացած ընտանիքների համար 50%, երկրորդային ծնողազուրկ երեխաների համար 100%, առաջին կարգի հաշվատանների համար 100%, անջատված երեխան մեծող միայնակ մայրերի ընտանիքների 50%, 4 և ավելի աշխատած երեխան մեծող ընտանիքների 50%, քաջարանի քաղաքի պատվավոր քաղաքացիների 100%, միայնակ թոշակառուների 50%, և բնակելի շենքերի բնակարանների սպասարկման ու պահպանման վարձավճանների գծով զեղչ քաջարանի պատվավոր քաղաքացիների 100%, որտեղ զեղչերը դա չի նշանակում, որ մարդիկ ազատ ունեն վճարել, պարզապես նրանց փոխարեն համայնքի բյուջեից լրացվում են փոխադրությունները նշված կազմակերպությունների աստված վրաս։ Ձեր կողմից մեր համայնքի բնակչությանը արտոնություններ են սահմանում և նաև սակագներ, բայց սա դեռևս իրականություն չի։ Մենք այսօր ջրի, ուրեմն խմելու ջրի, կերտաջրերի հեռացման և աղբանության ուղղությունը իրականացնում ենք բավականին լուրջ ծախսեր։ Իսկ այսօր յուրաքանչյուր բնակիչ ունի 1000 դրամ չի վճարում նշան ծառայությունների դիմաց։ Սա կբերի մի օր մեր նշված կազմակերպությունների գործառմանը կամ պարանեզմանը, որը դժբախտաբար ես ակնկալում եմ, ես անցած անգամ նշեցի, այսօր միակ համայնքն է քաղաքային, որը ջրամատակարարը իրականացնում է համայնքի կողմից, մեր սեփականությունը։ Սեփականությունը բաղադրիչ, այս մեր կոմունալ տնտեսության ես խնդրեմ, որ մոտակա օրերին, որ մենք կազմակերպում ենք մեկ շրջայից, Եղտաջրի մաքմակայը և Խմելաջրի մաքմակայը, թյուր կարծիք կա, որ ոչինչ չի արվում և Աստծո տվաճյուղը մենք միայն վաճառում ենք։ Ես ցանկանայի, որ ավական վանքամները և նաև շահագրգռված մարդիկ լինեն տեղում և իմանան, թե ինչ է կատարվում ջրի հետ մինչև քաղաք հասնելը։ Ծանր աշխատանք,
պատասխանատու աշխատար, աշխատողների աշխատավարձի ոչ բարձրացում, սա մեր համակարգի մոշկը։ Ու նաև համակարգի զոտ, ես որ բարկասոտ առա, ամենակամ են դիմ մեր ձեռակցում մեզ ուղամբած արդյունը մեր պանպարպարած, վերադորդներ են կար, բայց արդյունքում, այլ մենք այդ ինքնուրույնությանս գաղափարի մեջ, վաղը համակարգի վիճակի չի լինում, այդ քիչ առաջ նախագահականից են մեզ ասում են, Գեղաճերի մարկման կայանը ներկայացնում են 2012 թվականի ծրագրերի մեջ, պետական ծրագրերի մեջ, բայց համակարգային նշանակությամբ ընդունում մոգոնում են, ընդունում հնարում են բավականի շատ լուրջ հիմնավորումները ողջ գետի ավազանի մաքրում, էկոլոգիական չգիտեմ ինչ, ինչ որ կարողանանք ներկայացնել, ծ համայնքի սեփականությունը, համայնքի պիտի տնօրինի, համայնքի պիտի վերանորոգի, համայնքի պիտի կայացնի։ Այսօր 110-160 դրամ մեկ աղբին, մեկ քաղաքացու, մեկ շրջանում, այսինքն ոչ թե քիչ ես, կարող էլ քիչ և շատը դա աշխատանք ասում։ Տեխնիկայի մաշվածություն, վարելիքակիցի, լյուների ամեն ինչ թանգացում։ Ի վերջո նաև աշխատավարձ, այսօր մենք ուրախանում ենք ասում, դուք էլ մեկ աշխատավարձ է բարձրացում, բայց մեզ համար ցավալի որ մենք չենք կարողանում, նույն էլ մեր զիբիլը տանում ենք, մեր կեղտը տանում ենք, այդ մարդը միա բուճամի, մեր զիբիլը տանում ենք, մուկ իրան հարիցու դրամը տարես։ Ամենադեպս ես առանց փոփոխությունների առաջարկում եմ, կա այլ առաջարկություններ, մենք կարծում ենք նաև սա մեր կողմից մոտեցում է դեպի մեր բնակչությունը, բայց այսօր եթե խանութում ծնախոտի գինը կամ այսօր էլեկտրոէներգիայի կամ գազի գինը ավելանում է, մենք դրան չենք արդարում։ Իսկ ես որ նաև բիզնեսմենները եթե դնեն կարակը 5000 դրամ, մենք չենք ընդդիմանում, բայց մեր համայնքի սեփականությունը մեր դրամով ավարանում, մենք հաճախ նաև վատենց ու։ Ինչևէ, համաձայն եք նշված սակագներով մենք գնանք դեպի բյուջե։ Ովքեր են դուք։ Որպես քաղաքապետի վարձատրության չափ որոշվեց։ Ես առաջարկում եմ համայնքի ղեկավարի վարձատրությունը օրենքով սահմանված կարգով ազգային ժողովի պատգամավորի 80%-ը 300,000 դրամ համայնքի ղեկավարի ազգային ժողովի պատգամավորի աշխատավարձը օրենքով նաև քաղաքային համայնքներում 80%, ասենք իմ աշխատավարձը և նաև Հովարի մեկից մեկ ասում եմ հարկման նոր մեղանակի և ալտարկի և կեսապշատան գրականի հարկման նոր մեղանակի և դրա արդյունքում համայնքի ղեկավարի աշխատավարձը 210,000 դրամ և նոր գրկաչափի պարագայում արդեն 230,000 դրամ։ Բուրըն քննարկման արժանացավ օրակարգի 5-րդ կետը։ Վերելակները նախանցած տարի 10 միլիոնի կարգի մեկ կապիտալ ոլորտն է կարել, բայց այսօր նույն ընթացիկ վերանորոգում է։ Խնդիրը, սա չի գալիս, լավ կապիտալ մարդը կարած է, բարեխիչ սպասարկում է։ Հայաստան ազգային քաղաքացի մեծ քաղաքը կա, ընդհանուր եթե ավարտվում է 720,000 դրամ, վեր դրամ։ Ամսեկա։ Ամսեկա։ Բայց տատանուներ կա, և որ չեն վճարում։ Դրանց աշխատավարձ կա։ Եվ նախկին աշխատավարձ կա, որ վերջում աշխատավարձ կա։ Ամսեկա գալիս, ավելքով 900,000 կա, անտենաների հարավարդի հող, եմ նաև հազարից որ ես ինգար որ պատավոտ են կարես 10 հոգ։ Քանի հոգով? 10 հոգ։ Միստերին։ Ավականու հաստատմանը ներկայացվեց նաև Քաջարանի քաղաքապետարանի և նրա ենթակայության բյուջետային հիմնարկների աշխատակիցների թվականակը, հաստիքացուցակը և պաշտոնային դրույքաչափերը հաստատելու մասին նախագիծը։ Ամենաուշագրավը 2013 թվականի բյուջեի նախագծի քննարկումն էր։ Գալիք տարվա բյուջեն կազմելու է 240,217,300 դրամ։ 2017 թվականի բյուջեն կազմում 240,417,300 դրամ, որից պետության կողմից համարտեցման
կարգով տրվող դոտացիաները 88.424.700 դրամ են կազմում, բնապահպանական վճարները 19.249.900 դրամ, համայնքի սեփական եկամուտները 130.233.500 դրամ, ինչպես պետությունը ժողովրդիկների համար տրամադրում է 2.509.200 դրամ ժողովրդիկների պահպանման համար։ Նույն գումարի չափով է կազմում համայնքի բյուջեի ծախսերը, ապարատի ծախսերը 73.873.000 դրամ, որից աշխատավարձ 48.000.000, պարգևատրում 4.5 միլիոն, էներգետիկ ծառայություն 3.400.000, կոմունալ ծառայություն 172.000, կապի ծառայություն 3.000.000, ապահովագրական ծախսեր 81.000, ներքին գործողում 2.000.000, հարկասահմանյան գործողում 1.000.000 դրամ, համակարգչային ծառայություններ 250.000, տեղեկատվական ծառայություն 800.000, ներկայացուցչական ծախսեր 2.000.000, ընդհանուր բնութագրի ծառայություն 200.000, մասնագիտական ծառայություն 200.000, մեքենա սարքավորների ընթացիկ նորոգում 1.200.000, գրասենյական նյութեր 700.000, տրանսպորտային նյութեր 6.000.000, կենցաղային հանրային սննդի նյութեր 50.000, հատվածային հանրային նյութեր 100.000, պարտադիր ուժանել 20.000. Քաղաքացիական կարգության ակտերի գրանցման բաժնի համար պետության կողմից տրվող գումարը կազմում է 1.700.500, որը ընդհանուր ծախսում է քաղաքացիական կարգության ակտերի բաժնի համար։ Մենք նաև կոմունալ ծառայություն ապահանում 26.896.400 դրամ, որի մեջ մտնում է սանմակրումը, ջրցան մեքենան և կոմունալ ապահանության ծառայությունը։ Եվ մշակութային բաժնում կատարվող ազգային տոների և մշակութային տոների համար ծախսում է 27.883.000 դրամ, գրադարանների պահպանման համար 10.998.800 դրամ, նախադպրոցական կրթություն մանկապարտեզներին 28.164.200 դրամ, արվեստի դպրոցին 26.133.000 դրամ, ինչպես նաև ունենք պահուստային ֆոնդ 12.500.000 դրամ և սոցիալական արտոնություններ 3.300.000 դրամ չափով։ Քաջարանի քաղաքապետը 2013 թվականի բյուջեն իրատեսական է համարում և կարծում է, որ այն նույնպես կկատարեն 100%-ով։ Բյուջեն ես համարում իրատեսական ու կատարելի, մտնայում մի խնդիր ունենք, 2013 թվականի բացի նաև պետական, նաև եկեղեցական տոնորը նշող, նաև մեր 55-ամյա պրոցեսը, նաև դուք պետք է հավելյալ միջոցներ տնտեսենք և նաև ձեր բերելով քաղաքի 21-ի տոնակատարությունը անի։ Մենք նաև շարունակելու ենք մեր քաղաքացիները, ընդունում ենք մշակութային, մենք ամանորներ ենք անելու, մանկապարտեզների վերջին հանդեսներ ենք անելու, նվերներ ենք տալու, ուսուցչի տոներ ենք նշելու, մայրության գերեզմության տոներ, մայիսի 9-ը, սեպտեմբերի 20-ը, ամեն ժամում մենք ես ունենք ցած, որ մեր հնարավորություններում ա որպեսզի պաշար ձևով անենք, նաև սոցիալական ոլորտի օժանդակությունները նպաստել ու խոսել, սա ներառված են չէ, 240 միլիոն բյուջեն դայս համարում բավական իրատեսական։ Օրակարգի վերջին կետն առնչվում էր հաշմանդամներին և սոցիալապես անապահով խավին։ Մեկ ամսակ է հայտարարվել հաշմանդամների, դեկտեմբերի 3-ի նրանց օրը և մեր բարի պատճառով մասնակցել են և կա գրություն պարզապես մտական աջակցության և առաջարկում են պահուստային ֆոնդից հաշմանդամների աջակցության Սյունիքի մարզային ողջ ՀԿ-ին 60.000 դրամ, միջազգային միջազգային Իդեպ Քաջարանն այս տարի Հանրապետությունում ճանաչվել է լավագույն մարզական համայնք։ Տարվա վերջին հավաքան նիստը ուտպետորից որոյի շնորավոր է նաև գալիքի կապարտության, ուրյակ տարին մի հաջուր բարեբեր տարին, նաև մենք նախորդ նիստում ասել ենք
Սակաջարանի համայնքի ավականու այս տարվա վերջին նիստն էր։ Քաղաքապետ Վարդան Գևորքյանն արդեն ձեռնամուխ է եղել ամանորի նախապատրաստական աշխատանքին։ Վարդան Գևորքյանը վստահեցրեց, որ քաջարանում անակնկալների բաց չի լինելու։